համայնքներում տեղի ունեցան ավականու եւ համայնքի ղեկավարի ընտրություններ։ Համայնքներից մեկում նոր կյանքում երկար տարիներից հետո Հայաստանում առաջին անգամ հաղթեց ընդդիմության ներկայացուցիչը։ Այսօր Civilnet-ի պատշգամբում ես հյուրընկալել եմ նոր կյանք համայնքի նորընտիր գյուղապետ Գարիկ Սարգսյանին եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Տիգրան Ավինյանին։ Ողջույն, շնորհավորում եմ անկախության տոնի արդեւ ու շնորհավորում եմ ձեր թիմին ու հատկապես քեզ Գարիկ համայնքի ղեկավարի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Գարիկ, սա արդեն եկավ ժամանակը, որ մեր անկախության սերունդը վերցնում է իշխանություն, հա, փոքր մասշտաբով, հա, մեկ համայնքում, բայց այնուամենայնիվ անկախության, դու անկախության սերնդի ներկայացուցիչ ես։ Սա թե սիմվոլիկ է, թե կարևոր, արդյոք պատասխանատու չէ ու կսեկիսվել, հա, մտքերով որպես անկախության սերնդի ներկայացուցիչ։ Նախ շատ հաճելի է, որ հյուրընկալել եք ինձ ձեր տաղավարում։ Օգտվելով արդից ուզում եմ շնորհավորել մեր ամբողջ հայ ազգին անկախության օրվա կապակցությամբ, 25-ամյակի կապակցությամբ, եւ ուզում եմ շնորհավորել նախ իմ թիմի անդամներին, անհամեստություն անեմ եւ նշեմ նրանց բոլորի անունները՝ մեր ավակ ընկերոջ Հովիկ Աղազարյանին, Արտաշես Ջիլավյանին, Տիգրան Ավինյանին, Էդուարդ Աղաջանյանին, Արարատ Միրզոյանին, Սիփան Փաշինյանին, ով մնաց, Հրաչին մեր, նրանք կոլեկտիվ էինք, մենք մի թիմ էինք եւ կարողացանք այնպես անել, որ ոչ մի ձայն չկորցնենք մեզ տրված ձայները, այսինքն այդտեղ աշխատեց թիմ, որը կարողացավ վերահսկողություն իրականացնել, ներկայացրեցինք ծրագիր, որը շատ իրատեսական եւ արժանահավատ էր, եւ եկան եւ քվյարկեցին մեր ծրագրին, եւ այսօր ունենք նոր կյանքում նոր համայնքի ղեկավար եւ ավականու անդամներ Սարգիսը եւ Դավիթը մեր կողմից ներկայացված։ Հարցը կներեք։ Հարցը որպես երիտասարդ, հա, առաջին անգամ է Հայաստանում գալիս է համայնքի ղեկավարը դառնալ, թե ինչ չափի պատասխանատվությունը սա ու ասեմ իմ ապրած զգացողությունները հենց հաղթանակի այդ պահին, երբ ես իմացա, որ արդեն այդ թվերը արդեն անցել են եւ մենք հաղթել ենք, ես լրջացա մի բան, իմ թիմը ուրախությունից գոչում էին, ողջագորվում էին, բայց ես լրջացա, այդ մի տեսակ անծանոթ ապրումներ էին իմ համար, ես արդեն զգում էի, թե ինչ պատասխանատվության տակ եմ եւ մտածում էի արդեն անելիք աշխատանքների մասին, որը մենք առաջարկել ենք մեր համագյուղացիներին եւ ներկայացրել ենք մեր ծրագրում, թե ինչպես ենք հաջորդական քայլերով անելու այն ամենը, ինչ ներկայացրել ենք, որպեսզի հուսախաբ չանենք մեր քվեարկողներին եւ համագյուղացիներին։ Պատասխանատվությունը շատ մեծ է, իրոք։ Տիգրան, ըստ ընդրա պայքարի ընթացքում նորից այդ սերնդափոխության հարցին եմ ուզում անդրադառնամ, որպես թիմ դուք երիտասարդ թիմ եք, հա, բոլորը երիտասարդներ եք ու բոլորովին այն մշակույթ եք գրում, քան այն ձեր մրցակիցը, որը ավելի ավագ սերնդի ներկայացուցիչ է, արդյոք սա դժվարություններ լրացուցիչ չէ ստեղծում ու իրար հասկանալու ընդրա պայքարը ավելի կորեկտ ունով տանելու համար։ Սարգիս, իսկական կարծիքով հենց մեր առավելությունը դրանում էր, որ մենք բոլորս երիտասարդ ենք, չնայած Հովիկ Աղազարյանը մեր ավագ ընկերն է, նա մի փոքր մեզանից մի փոքր չէ, բավականին մեզանից մեծ է, բայց նա նույնպես կիսում էր այն բոլոր մոտեցումները ու այն բոլոր սկզբունքները, որոնք որ մենք ունեինք։ Այսինքն մենք մի նոր ձևով, մի նոր մեթոդով մոտեցանք հարցին, քարոզարշավին, և անցկացրեցինք գյուղում մի քարոզարշավ, որը գյուղի ֆորմատի համար այդքան էլ ավանդական չի եղել, հա, այսինքն մենք բոլոր տներով պատտվեցինք, բոլորի հետ զրուցեցինք, ներառյալ նախկին գյուղապետի բարեկամների, մտերիմների, հարազատների հետ, և ներկայացրեցինք առաջին հերթին թիմը, որը որ աշխատելու է, Գարիկին, Թեկնածուին,
Ներկայացրեցինք այն ծրագիրը, որը որ պատրաստվում է Գարիկը իրականացնի գյուղապետ ընտրվելու դեպքում, եւ վստահեցրեցինք մարդկանց, որ մենք կիրականացնենք վերահսկողություն։ Վստահեցրեցինք մարդկանց, որ իրենց քվեարկությունը կլինի գաղտնի։ Մենք դա կապահովենք։ Բոլոր տներում մենք սա հատուկ նշել ենք, որովհետեւ սա շատ կարևոր բաներ, որովհետեւ կար վախի մթնոլորտ մարդկանց մոտ, ասում եմ Գարիկի քվեաթերթիկների մի մասը կար, որ այնց մի 4-5 տակ ծալում էին մարդիկ, այսինքն մեկ այդ փոքր կասկածը կար իրանց մոտ, բայց փաստացի այդ պատը կոտրվեց ու մենք հասանք արդյունքի։ Սա փոքր համայնք, հրա մոտ 1000 ընտրող է մասնակցել ընտրություններին, 927 կարծեմ։ Արդյոք այս թիմային աշխատանքի պրակտիկան ընտրություններում հնարավոր է պրոյեկտել ու կիրառել համապետական ընտրությունների ժամանակով։ Անկեղծ ասած, այս թեմայի շուրջ մենք արդեն մի քանի քննարկում ենք ունեցել հենց ընտրություններից հետո։ Հիմնական խնդիրը, որ մենք տեսնում ենք, դա այն է, որ ամեն դեպքում պետք է աշխատեն։ Այսինքն, նույնը լինի քաղաքի մասշտաբով, պետք է լինեն տարբեր թիմեր, մեծ քանակի ավելի թիմեր, որոնք լինեն այս գաղափարախոսության կրողը, որոնք լինեն այս մոտեցումների ու մեթոդների կրողը, հա, որոնք հասկանան, որ այս մոտեցումն ու մեթոդն է հաղթանակող, հաղթանակը բերող։ Եվ այդ թիմերով ճիշտ աշխատանքով ես համոզված եմ, որ նույն արդյունքին կարելի է հասնել քաղաքներում եւ համապետական մասշտաբով։ Գարիկ, ինչպես նաև նոր կյանքը նոր կյանքում, բայց առաջիկա պլանները որոնք են ու կարճաժամկետ պլանները, հա, որ փորձելու ես իրականացնել առաջիկա կես տարում կամ մեկ տարում։ Նոր կյանքում կյանքը համապատասխանելու է իր անվանը, արդեն վաղուց դա այն նոր կյանքը չէր, որը մենք 46 թվականին հայրենադարձները հիմնելով պատկերացրել են իրենց համար բնակավայր եւ անունը դրել են Նոր կյանք։ Այսինքն նրանք գալով հայրենիք, վերադառնալով հայրենիք, ցանկացել են այդտեղ ունենալ մի այնպիսի կյանք, որ նրանք ունեին օրինակ Պարսկաստանում կամ Արևմտյան Հայաստանում, եւ ներգաղթյալները եկել են եւ հիմնել են այդ Նոր կյանքը։ Սովետական միության տարիներին շատ ցախկուն է եղել։ Այնտեղ եղել են աշխատատեղեր, բոլորը զբաղված են եղել։ Իսկ անկախությունից հետո բոլորը դե այդ ծանր տարիներին կորցրել են իրենց աշխատանքները, ստիպված են եղել բռնել գաղթի ճանապարհը, եւ այսօր էլ մեր գյուղում շատ համագյուղացիներ, մեր ընտրողներից 700 հոգի բացակայում էր այդ պահին Հայաստանից։ Նրանք արտերկրում են, այնտեղ են վաստակում իրենց ապրուստի միջոցը։ Մենք բացի այն, որ իրականացնելու ենք ինչ-որ բարեփոխումներ գյուղում, մենք ստեղծելու ենք աշխատատեղեր, որպեսզի արտագաղթը փոքրինչ մեղմենք։ Կլինեն բիզնես ծրագրեր, կներգրավենք միջոցներ, կլինեն գրանտներ։ Արդեն այս 2 օրվա մեջ բավականին զանգեր եւ առաջարկներ են եղել, թե ինչ կարելի է անել, սկսած դպրոցից, մշակութային կյանքից, սպորտային կյանքից, բիզնես ծրագրերից, եւ մեր արտերկրում գտնվող համագյուղացիները նույնպես պատրաստակամություն են հայտնել համագործակցել նոր ընտրված համայնքի ղեկավարի հետ, իմ հետ, եւ ինձ թվում է Նոր կյանքը համապատասխանելու է իր անվանը, ոչ թե ինձ թվում է, ես դրանում համոզված եմ այլևս։ Միջոցների մասին խոսեցիք, դրամական, այսօր Հայաստանի շատ համայնքների համար առանցքային նշանակություն ունի պետական դոտացիաները։ Լինելով անդիմության ներկայացուցիչ, անդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչ, արդյոք դες համար անհանգստություն չկա, որ պետության կողմից տրվող կառավարության կողմից դոտացիաները կկրճատվեն ու ավելի համայնքային բյուջեի բերը կծանրանա։ Ամենևին չկա այդ անհանգստությունը, քանի որ դոտացիան դա հաշվարկվում է գյուղի չերի քանակով, այսինքն տնտեսությունների քանակով, եթե պետք է կրճատվի դոտացիան, դա նշանակում է ուրեմն գյուղում կրճատվել են տնտեսությունները, չկան այդ ընտանիքները, չկան այդ տները, իսկ այդպիսի բան չի կարող լինել։ Կան այդ մարդիկ, կա այդքան բնակչություն եւ դոտացիան այսուհետ նույնպես հատկացվելու է այնքանով, որքանով հատկացվել է նախորդ հանրապետական համայնքի ղեկավարի կառավարման տարիներին։ Ոչ մի մտավախություն չկա, դրան մենք հետևողական ենք, ստանալու ենք այն չափով, ինչքանով որ եղել է։ Ինչ այս
Mod 10 ore octombrie 2-ին կրկին ամբողջ Հայաստանում մի շարք համայնքներում տեղի ունենալու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ու ինչքան գիտեմ ձեր թիմը կրկին տեխնացուներ ունի տարբեր համայնքներում խոշոր համայնքներում Գյումրիում Վանաձորում արդյոք հավանական է հավան համարում այս հաջողությունը որը ունեցակ նոր կյանքում ու ուժերի դասավորվածությունն ինչպեսին է քաղաքացիական պայմանագրկուսակցության համար Գիտեք ինչ, ինձ բարդ, ինձ դժվար է նման գնահատական տալը սպայդրությամբ, որովհետև մենք շատ կենտրոնացած ենք եղել նոր կյանքի վրա, օր ու գիշեր այնտեղ ենք անցկացրել ու ապրել ենք նոր կյանքով, հա, այս նոր կյանքի քարոզարշավի փուլում, բայց ամեն դեպքում նույն Գյումրիում, նույն Վանաձորում, նույն Կապանում կան շատ, շատ լավ երիտասարդ թիմեր, որոնք որ ունակ են փոփոխություն բերելու, այսինքն մեր խնդիրը լինելու է քարոզարշավը։ Հիմա մենք այս մեր նոր կյանքի թիմը լծվելու է որևիցե այս երեք քաղաքներից որևիցե մի քաղաքի քարոզարշավին, այնտեղ պետք է օգնենք անպայման։ Այսինքն թիմերի որակների մասին ես կարող եմ ասել, որ որակները շատ լավն են, շատ բարձր որակի թիմեր են, մնում է մարդկանց ներկայացնել, ճանաչելի դարձնել եւ հետևաբար ունենալ դրական լավ արդյունքներ։ Աշխատանքի արդյունքում միայն կարող ենք մենք դրան հասնել։ Նույնիսկ եթե համայնքներում ընդդիմությունը, ձեր կուսակցությունը, մյուս ընդդիմադիր կուսակցությունները գրանցեն հաջողություններ, արդյոք ձեր կարծիքով դա փոփոխությունների բանալի է այն դեպքում, երբ որ պետական իշխանությունը, հա, քաղաքական իշխանությունը երկրում չի փոխվում։ Այս արքիս, օրինակ այս ու հետ նոր կյանք գյուղում ընտրակեղծ արարությունը բացառվում է, հա? Այս ու հետ նոր կյանք գյուղում ընտրակաշարք բաժանվելը բացառվում է։ Եթե մենք ունենանք հնարավորություն, եթե մենք հաղթենք Վանաձորում, Գյումրիում, Կապանում, այդ քաղաքներում մենք մեր բոլոր լծակները կօգտագործենք, որպեսզի բացառենք ընտրակեղծ արարությունը, որպեսզի բացառենք ընտրակաշարքը։ Սա շատ կարևոր բաներ են, այսինքն եթե մենք ունենք փաստացի իշխանություն, մենք ունենք լծակներ, որոնց միջոցով մենք կարող ենք դրական ազդեցություն ունենալ հենց նույն քաղաքական, հենց նույն ընտրական process-ի վրա, համապետական։ Այսինքն թիմ ընտրությունների արդյունքով մենք գրանցում ենք տեղական ինքնակառավարման մարմիններ, որոնք որ հաղթում են։ Եվ այդ մարմինները արդեն իրենց իսկ ունեցած լծակների միջոցով կարողանում են ազդել, որպեսզի հետագա ընտրական process-ները այդ քաղաքներում ու գյուղերում անցնեն շատ ճիշտ հունով, հա։ Անկախության օրվա արդիվ կրկին ձեզ շնորհավորում եմ, շնորհակալություն, որ ուղղակալեցիք մեր տոնական թողարկմանը։ Իսկ մենք շարունակում ենք մեր տոնական եթեր, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներ Տիգրան Ավինյանի եւ նաեւ Նոր Կյանք գյուղի նորընտիր համայնքապետ Գարիկ Սարգսյանի հետ։